Սիրելի եղբայրներ եւ քույրեր, Խոսքերկնքից հաղորդաշարի միջոցով շարունակում ենք միասին ընթերցել Աստծո խոսքը։ Երեմիա մարգարության 33-րդ գլխի 3-րդ համարը միասին պիտի կարդանք եւ խորհենք։ Աստված ասի. Կանչիր ինձ, եւ ես քեզ կպատասխանեմ։ Եվ ես քեզ մեծամեծ ու խորհրդավոր բաներ պիտի պատմեմ, որոնք դու չես իմացել։ Նախ եւ առաջ, կանչիր ինձ, ասի Աստված։ Ուր էլ որ կանս, որտեղ էլ որ կանս այս դժվար օրերին, այս դժվար վերջի ժամանակներին, կանչիր Աստծուն։ Մի դադարիր կանչել նրան, որովհետև նա սպասում է քո կանչին, նա սպասում է, որպեսզի դու կանչես նրա անունը։ Նա սպասում է, որպեսզի դու մոտենաս նրան եւ ասես հայր, հայրիկ։ Աստծո խոստումը ասում է. Եվ ես քեզ կպատասխանեմ։ Չկա մեկը, որը մոտենում է Աստծուն եւ Աստված չի պատասխանում նրան, Աստված անպայման պատասխանում է։ Բացի պատասխանելուց կասի եւ ես քեզ մեծամեծ ու խորհրդավոր բաներ պիտի պատմեմ։ Աստված քեզ բաներ պիտի պատմի, որոնք դու չես իմացել։ Կանչիր Աստծուն։ Ուշադրություն դարձրու սիրելի եղբայրս եւ քույրս քո աղոտկի կյանքի վրա։ Ինչպիսի աղոտկի կյանք ունես։ Իրապես կանչում ես Աստծուն ամեն օր, իրապես ժամանակ ես տրամադրում հանդիպելու Աստծո հետ աղոտկի միջոցով։ Կանչիր նրան եւ նա պիտի պատասխանի քեզ։ Եվ նա քեզ մեծամեծ ու խորհրդավոր բաներ պիտի պատմի, որ դու չգիտես, որ ես չգիտեմ, միայն թե գաղտնիքը կանչիր նրան։ Եվ պիտի տեսնես, թե ինչ հրաշալի բաներ է նա քեզ պատմում, ինչպես է նա քեզ պատասխանում։ Տերը օրհնի քեզ, սիրելի եղբայրս եւ սիրելի քույրս։ Տերը օրհնի բոլորիս, որպեսզի այսօր ծունկ ծրենք ամենակարողի առաջ եւ կանչենք նրան, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն, որի օրհնությունը թողա ամեն մեկիս վրա։ Հիսուսի անունով։ Ամեն։